Oram sasla kalacağımı bekar. Sasla kalacağımı bekar. Sasla. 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 Knight ye varonay hanrayni ho kadar yeterine lav yeregon aysor mezi hür yegadzen garapagen kheretsik djatsnogh Tamara Pedrosyana yev shat filmeru ginoi dgha simbo sos janipekyana daken akhojak nedats dagavar yegadze kam friends project Մեզի իր սանդրվածքին մեզ հոգեթող տեսանյութ բերածե Արուս Տիգրանյանը։ Եթե նկատեցիք, այսօր նոր հագուստ հագած եմ, որովհետև այս հաղորդումը շատ լավ պիտի իլա։ Ադոր համար առանց վարանելու թիմավորեք Երեգոյի հովածտող հաղորդավարներ Գարիկ և Արամեն Պիտրին։ Բար երեկո կրկին Ուրբաթ է և կրկին եթերում է լավ երեկո։ Բարերեկո։ Ինչ է եղել։ Ես գնացող եմ, չես տեղից եմ, քան որ հիմա բարվեմ։ Հայ չեմ ես։ Գարիկ Պապոյան, հայ չես դու։ Չէ, պարզվով հայ չեմ, շոտլանդացի եմ, մաքուր։ Տեստ եմ արել, գենետիկ տեստ եմ անցել, պարզվով մաքուր, շոտլանդացի եմ։ Հիմա այդ թեմաների մեջ եմ, էլի մերոնց հետ խոսացի, դժվար, լացուկոծ, բայց հասկանում են, որ պիտի գնամ, կանչում եմ, իմ հողը ինձ է կանչում։ Պետի գնամ, ապրեմ ենտեղ, որտեղ, որ գեներով եկել եմ, ես միշտ էլ տենց եմ զգացել, ես գում եմ ինչ-որ չեմ հարմարվում, որ շոտլանդական չոր բանում, ասում իմ նա տեստում եմ, ասում եմ, այ, ու իմա, որ գեներով պարզվեց, որ մակր Ինչ տեստա, ինչ ծողունային բջիժներից անալիզ են վերցրել, տենց պարզել են, որ քո արմատները շոտլանդիայում են այդ հողի վրա են ապը։ Ոնց ես իմացել։ Վեսբուքով մի հատ բաներ բերե, ուզն այս այղ պրետքով, կտսի շոտլանդացի։ Դու գիտում եք լավ երեկո։ Կարջա։ Նկարվում, մկարվում ես, հա? Ով չի նկարվում բայց հիմա։ Չէ, դու նկարվում, մկարվում ես, էլի։ Չէ, ինչ-որ… Սենք տես նկարվում, մկարվում, կծում ես ինտերնետ մի ինտերնետ։ Ինչ-որ բան գիտես, որ… Ինստագրամ մի ինստագրամ, հա։ Դե հա ինստագրամ։ Facebook մի Facebook։ Հա, ով չի նկարվում հիմա ծում Facebook-ինստագրամ։ Չէ, Նորմալ նկար էր։ Չէ լավ դու էլ։ Լավ ինչ-որ բան գիտես։ Ինչ-որ բան դու գիտես երևի, չգիտեմ, այդ ինչ նկար էր, այդ ինչ էր այդ նկար էր։ Լավ ասում եմ, չկա նորմալ նկար էր ես ու Վերա Բրեժնևան, ամենա աշխարհի հասարակ երկու օքանոց նկարներից էին հրապարակել։ Իրականում ինպես շատ մարդիկ են մտածում, ու այդ նկարը տարածվեց համացանցում, բազմաթիվ մեկնաբանություններ են արվել այս նկարի շուրջ, խնդրում եմ ուշադրություն այս նկարին։ Հա ինչ։ Ինչ։ Ու ես քեզ ասեմ, ինչ կոմենտներին տակը գրված նկարի։ Ահա։ Կոմենտ համար առաջին։ Գարջան ձերքերը չի երևում, է դուր ես դրել։ Կոմենտ մեկ։ Գարջան տակը մի քիչ էլ մեզ կթողես։ Հիմա համաչում ես դու, հա, համաչում ես դու։ Համաչում եմ, որ գրել եմ այդ։ Գարջան, ոչինչ, որ ես նկարը ուղարկել եմ չաստ աղբորս։ Պեջոն Վերա Բրեժնևային կտրած, մեն ընկոն ենք։ Այդ ոչինչ։ Մեկ էլ վերջին տարբերակը, Գարջան ես Արամեն Պետրին ոնցա փոխվել։
Էլիշ լավ երեկո առանց արդարադատության։ Այս էլ որյորդ անգամ է մեր արդարության Մարտիկ Արուս Տիգրանյանը արդարության հետքերով ռեպորտաժ է պատրաստել մեզ համար, որը ուղակի անհնար է չմբոշխնել։ Ուշադրություն դեպի էկրան։ Կների մետ Գողու Մեսևանը Ժողովուրդն իմաստուն է, նա գիտի, ով Սևանի ջուր կույլ չի տվել, հայրենիքի համը չի զգացել։ Ինչ ասեմ, ամոթ նրանց, Աստված իրանց հետ։ Բարև, իսկ մենք ահա հավաքվել ենք այս հանրային լողափում զրուցելու կուպալնի քաղաց մեր համերգրացիների հետ։ Քուրիկը տասնց է Սևանի ջրի մակարդակը բարձրացել է, դու ինչ կասես։ Ես փոփոխություն չեմ զգում, ուղղակի մի քիչ գույնական է չել։ Ես ասում Սևանի մակարդակը իջել է եւ դա կարող է վնասել Սևանին։ Դուք ինձ ասում եք, մի վախեցեք, խոսք են տալու։ Այ հիմա դուք որը փուլում եք արևայրուքի։ Մաշկի վրա եմ պարկած։ Արևահարված մաշկի ձեր սիրելի գույնը երանգը ո՞րն է։ Մի փոքր ոսկե գույնի խփող, մի քիչ կարիչնիվի։ Լողացել եք այսօր։ Բարև ասեք, հաց ուտելու են գալիս։ Բնականաբար լողացել եք։ Հաց ուտելու են գալիս, հաց չեք կերել։ Չէ, չենք ուտում հաց։ Դուք դեմ չեք, որ ձեր կինը կուպալնիկ հագնի եւ մտնի ջուրը։ Ինքը էսպես կարող է լողալ։ Ինչու՞։ Դե հիմա։ Պապը կարող է տկնի։ Ախ, նա չի թողել, որ դուք կուպալնիկ հագնեք։ Գուցե բաժանվեք։ Կարող է։ Ուզում եմ արդեն փոխելու ժամանակն է։ Մի քիչ ուշ չի։ Չի։ Գոնե մի երկու կրուկ կուպալնիկով իրեն ազատ զգա ջրի մեջ, ինչ կլինի։ Մենք կուպալնիկ չունենք։ Ինչի՞ չունենք։ Այդտեղ։ Դուք ինչի կուպալնիկ չեք հագել։ Ես չեմ լողանում։ Իսկ դուք լողանում եք։ Հա։ Պարզա։ Հիմա չէ՞ թե հա։ Մի հատ կներեք, նայեմ տակից կուպալնիկ, հա։ Չէ, չէ, կուպալնիկ չի։ Այս պայմաններում, հա, առանց կուպալնիկ այս գեստով ինչ кайֆեր կարելի է անել։ Ձեզ էլի։ Անեք ոդկա, այսպես չմփացի։ Քարաս։ Ուրիշ ինչ որ երեխաներին ինչ որ խենթավարի ջրել։ Այո։ Հաճույք զգացիք ջրելիս։ Այո։ Շնորհավորում եմ։ Կարելի է ջրի մեջ չիշիկ անել, չէ։ Դու արել ես։ Չեմ։ Հիմա էլ ես, հիմա էլ չես անում։ Հա։ Ամեն տարի այս օրերին գալիս ենք 2-3 օրը հանգստանալ եւ շատ շնորհակալ ենք։ Ումից։ Հա։ Այսօր էլ է սան շնորհքը։ Կարո՞ղ եք որպես իմ արդեն ընկեր մի հատ տղայի վրայի խոսակ։ Հա, կանջներն է փոքր իրաքաշել։ Զույգերը նստում են աղջիկ տղա։ Անպայման։ Այսինքն ռոմանտիկ է նաեւ սկուտերը։ Նայած ու համար։ Աղջիկ տղայի։ Դե դի հեսա որ դու նստես կփորձես։ Դուք ինձ սիրում եք սկուտեր։ Այո։ Ինչպես կազմակերպենք, որ ես նստեմ։ Անվճար։ Դուք եք չէ՞ հյուրասիրում։ Չէ՞ գիտեք։ Ոչ, բայց ընդունակ եմ։ Սևանը քաղցր է, կյանքի պես անմոռաց։ Դե ինձ դուք հետևեք կուպանիկով կանանց օրինակին։ Իսկ ես գնամ խորտակվելու եւ լողալու։ Զուտ նրա համար, որ ծավակի ուղցիք էլ ունենան։ Լավ երեկո։ Շնորհակալություն Արուսին, իսկ այժմ դիմավորեք մեր առաջին հյուրին, սիրված դերասան Սոս Ջանիբեկյան։ Help-ը դարձել են սոս, որ դու ուրախանաս։ Այո, ես էլ չէի լսում ես լավ, որ ես շատ հետաքրքիր անցավ։ Ողջույն եղբայր, ինչպե՞ս ես։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Շոկին դիմա դրում ես։ Մի կերպ։ Հังստանալու գնալու պլաններ։ Չէ, այս տարի հังստանալու չեմ գնալու, որտեվ տենց շատ ծանր աշխատանքի մեջ եմ։ Ռեմոնտային։ Ռեմոնտային։ Ո՞նց որ մեկից մեկ։ Բայց մյուս տարի անընդհատ հังստանալու եմ արդեն։
Ռեմոնտը վերջացնես, փողերը տան ու գնաս հանգստի։ Արդեն մենակ հանգստանալու։ Իսկ ինչ աշխատանքներ տան, ռեմոնտային աշխատանքներ խոհանոց բան։ Տարածք եմ վերցրել Լաբովյանի վրա։ Ո՞նտեղ։ Դու էլ, եւ դու բրուտոս։ Ու ո՞նց հայկական մշակույթ վինիլներ, վինիլ սթոր։ Վինիլներ։ Հա, նոր մշակույթ Հայաստանում կներեք, վինիլներ, պլաստինկ եք։ Հա, վինիլային դիսկեր եք ցած։ Հա, հայկական վինիլներ, թե։ Չէ, հայկական ամեն ինչ։ Իսկ հայկական մշակույթի այս դեպքում ինչին էր վերաբերվում ինչու՞։ Չէ, ասացի Հայաստանում նոր մշակույթ։ Ահա, Հայաստանում նոր մշակույթ։ Իրականում Հայաստան չկա վինիլ սթոր, վինիլ։ Դե վինիլ լսողները որտեվ քիչ են, ժամանակին շատ էին, որտեվ դրանով էր կարողանում երաժշտություն լսել։ Հիմա նոր մշակույթը աշխարհում ձևավորվում է, հետաքրքիր է, որտենց ճյուղավորում կարողանալ։ Դե աշխարհում ինքը շատ արագ զարգացել ու շատ։ Մելամանները իրանք մեկա վինիլի տակություն ուրիշ կերպ։ Ու աուդիոֆիլմները ամենը։ Աուդիոֆիլմ։ Աուդիոֆիլ։ Սոս դու մասնագիտությամբ օպերատոր ես, եթե չեմ սխալվում, ճիշտ է։ Կրթություն ես։ Այո։ Հա։ Բայց մինչև դերասան դառնալը զբաղվեցիր օպերատոր։ Հարցանիքներ նկարեցի մի քիչ։ Հետո կլիպեր, գովազդային տեսահոլովակներ ու հետո ստացա արդեն դերասանական առաջարկ, ինչ որ դերի։ Իսկ ո՞նց եղավ այդ փո։ Ուրիշ ձև էի նկարում, հա, ասես չեմ դերասանական։ Իրան էր նկարում։ Որ արդեն նկարվում էի, այդ ժամանակ էլ էի հարսանիքներ նկարում։ Ասացիր տեսահոլովակներ ես նկարել, կան այդ տեսահոլովակները հիմա։ Ոչ մեկ տենց էլ եթեր չգնաց։ Չգնաց, YouTube-ում էլ չենք։ Տենց, մի քանի երկու հատ, երեք հատ։ Հայտնի երգեր են։ Հա, ունեք ռիփի կլիպներից մեկը։ Հա, աշխատել ես բան։ Երկու հատ գովազդ լոտոների։ Հասկացա։ Հարսանիքներ եթեր գնաց։ Եթեր գնացած հարսանիք։ Բայց քեզ ո՞րն է ավելի հոգի հարազատ։ Օրինակ կինոն թե հարսանիքները, չէ՞, հարսանիքները։ Հարսանիքները հետո նոր դերասանից։ Քեզ կարոտում եմ, որ ամեն շաբաթօրը արթնանում ես, ոնց հա թաքուն դուրսն է գալու։ Օրն է։ Սենց դժվար է, գիտեմ, հարսանիքներից կտրվել ահավոր բարդ բան, հա։ Նույնիսկ լավ դերասանի համար, իսկ դու հրաշալի դերասան։ Դա նշանակալը հարսանիք վարելն է, էլի արդեն։ Իսկ հիմա ինչ որ պրոյեկտով զբաղված ես, կինոյի մասին եմ խոսում։ Հիմա երկու հատ ֆիլմ կա։ Մեկը Ղարաբաղի թեման, հա, այսինքն հետ պատերազմյան վիճակ։ Այս վերջին։ Հա, պատերազմական դրամա է։ Մյուսը էլի մի հայկական գյուղի պատմությունն է, ավելի երիտասարդ մի ընտանիքի մասին, ինքը համատեղ բուլղարական ու գերմանական, բայց քանի որ ես իմ կյանքում ունեմ ավելի շատ չնկարված ֆիլմեր, քան նկարված, դրա սրանք լինի չնկարված։ Այսքան սրանք դեռ մտքեր են։ Ուտենց էլ չնկարվի են։ Ասած ինչքան հետաքրքիր պրոյեկտերի առաջարկ ես ստացել։ Մենք պատկերացնում ենք, որ մեծ նավ է, դու մենակով այդ նավի վրա Ատլանտյանում ենք ուզում նկարել։ Ես դուք ինչ եղավ։ $1000-ով չի լինում ոնց որ։ Նա պոենք մանկան շատ է։ Ես 1000-ից ավել սցենար եմ լսել կյանքիս մեջ։ 2-3 հատն եմ նկարել։ Ան լավ է, դա մի քիչ դաժան ստատիստիկա է իրականում։ Ան լավ սցենար եմ լսում արդեն, այնտեղ հանդիպում։ Բոլոր սցենարները լսել ես։ Դու գիտես ինչ չափի բաժակ վերցնես սուրճի, այսինքն որպեսզի դիմանա։ Ես ասում եմ, արդեն փոխվել է մի քիչ սցենարը, նույն սցենարը պատմում է, բայց այսքան բան է փոխվել։ Այսքան նույն մարդն է հակալիս։ Մի քիչ փոփոխած սցենարը։ Դե նույն մի քանի հոգի չեն նկարում ֆիլմ։ Սա ի՞նչ մեծ վերջես որ մի պրոյեկտում էր նկարահանվում, որտեղ 12 աղջիկ կար, դու պետք է ընտրեիր մեկին։ Ցանկալի փեսացու, իրենք պետք է պայքարեն քեզ համար բան։ Բան հետաքրքիր էր, ինչ կպատմես։ Դե հարսանիքից կարոտը ոնց որ դեղ առնում էի։ Ահա։ Բայց 12 աղջիկա մեջ ընտրելուց էլի, ասենք, այդպես ինչ որ հաճելի բա հա, այդ որ 12 աղջիկ ու համար պայքարը։ Ունա էլ էս հարթում հետ։ Ես հակած էի այդ հավը։ Ես էլ էի հակած։ Չէ, գիտեն, որ դու մի անգամ մի աղջիկա ամուսնության առաջարկ ես արել ծամունից պատրաստած մատանիով։ Միջայս բերանից անաս ծամունից։ Մի աղջիկա ու հետ հիմա ապրում եմ կինս։ Կնոջը, թա, կնոջը տենց էս առաջարկություն արել։ Որտեվ ես ասեմ մի աղջիկա, որտեվ հնարավոր է որ մերժած լիներ այդ աղջիկը, բայց չէ, բարսեն չի մերժի։ Հա, ծամունից սարկեցի այդ մատանին։ Բայց արամ լավ հարց տվեց, մի քիչ դա հաճ հարց է, ես չեմ ուզում կրկնեմ, դու ասա։ Հա, վերանից անած ծամունից, թե ուղղակի մեզ մաղթում։ Հա, բայց իմ։ Հա, դե հա, բարդ, դես մաղթեր ասնեմ կներեք։
ներեք։ Ու մատանի է հանեց։ Բայց հետո քիչ է հիշվող։ Այս կարևորը հիշվող, տես, հիշվող տարբերակ։ Իսկ մատանները կան հիմա երկու հատ։ Կան։ Իսկ ինքը հիշվողա, օրինակ, հիշում ես այս մատանին, թե նորմալ մատանի էլ չդերեցիր։ Չէ, չէ։ Չես հիշում ծամուներ։ Չէ, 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 հիշում ենք։ Լավ, լավ, լավով ենք։ Իսկ ինքը ինչ մատան, մազի ռեզին։ Չէ, էլի ծամուն։ Էլի ծամուն, դից պատած որ երկուսով ծամուն։ Որ երկուսով միաժամանակ ծամուն են։ Հիմա իրանք ծամունից տանը, ծամունից մեքենայով ապրում։ Իսկ երբ որ հեսա ծամուն ենք ունենում։ Ասում եմ, որ դու կյանքում հարցազրույց ունես մեկի ժամանակ, ես ասում եմ, իդեալիստ ես ամեն ինչում։ Օհ։ Դու ես, դու ես, ինչ ուրիշ ապուշում։ Ես ճիշտ ասած ուզում եմ տարբերեմ իդեալիստ եւ պերֆեկցիոնիստ, դրանք տարբեր մարդիկ են, չէ՞ երևի թե։ Չէ, երկուսն են սոսնա։ Երկուսն են սոսնա։ Այսինքն Չէ, նույն մարդիկ են։ Նույն մարդիկ են, այնինքն ինձ համար որ այսպես գրքերը որ սենց են դրած, ես ներվայնանում եմ։ Ես ուզում եմ կամ սիմետրիկ լինի, կամ ուղիղ լինի։ Չէ, կամ հավասար լինի, դա պերֆեկցիոնիստ է։ Չէ, այդ կտծրածնա։ Կտծրածնա։ Կտծիոնիստ։ Կտծիոնիստ է սա։ Հասկացա։ Դուս իմ այս արամի երկերը։ Հա։ Իսկ լսել ես։ Արամ ինձ ուղղակի խնդրել որ բոլոր հյուրերին հարցնեմ լսում են իր երգերը։ Հա, շատ եմ սիրում Արամի երգերը, երբ որ հեռուստատեսությամբ կամ ռադիոյով գնում, հա։ Բայց առանձին որ միացնեմ լսեմ, անկեղծ ասեմ, չի եղել։ Իսկ քանի որ գիտես որ համարյա չի գնում հեռուստատեսությամբ եւ ռադիոյով, հանգիստ ապրում եմ։ Ինչի համար եմ ասում, որովհետև այդ հրաշալի միտքը որ դու ունես ու իրականացրել ես վինիլների խանութ ունենալու, այ ժամանակակից հրաշալի տաղանդավոր մարդկանց վինիլները ունենալու համար չես ուզում մի հատ առաջարկես Արամը տեսնի ինչի անում մարդիկ կան կարող ուզում են Արամի երկրը վինիլ մեծ սիրով իստեղ կա հնարավորություն զայնագրել վինիլ իհարկե ոչ իսկ դուրսը այո դուրսը կա դուրսը զայնագրել եմ դուրսը դուրսը զայնագրել ես կուզես չես ուզի քո երկրը վինիլ ես շատ կուզենամ բայց շատ կա տենց միտք ընդ որում այդտեղ զայնագրել վինիլ դե ինքը տեխնիկապես շատ բարդ հա Բայց որ մի քիչ փող աշխատենք, կձգտենք դեպի դրան։ Հա, բայց կձգտեք, կուզեք, շատ հետաքրքիր կլինի։ Ուրեմն մենք ինչպես բոլոր մեր հյուրերի հետ շատ հավես բան ենք ուզում նաև քեզ հետ անցկացնել։ Խաղ։ Այո։ Ինքը դա խաղ չէ, ինքը հավես բան է շատ։ Որը կոչվում է դեմքը ծանոթանգ է։ Դեմքը ծանոթանգ է։ Ինչ մեր հավես բանը կոչվում է դեմքը ծանոթանգ է։ Ասեմ ինչ է դա նշանակում։ Խաղ ընկերներից մեկը գալիս է այստեղ, սեղանի մոտ կան դրված դեմքեր։ Այդ դեմքերից մեկը պահում է իր դեմքի վրա, իսկ թիմակիցը պետք է հուշի նրան, թե ում դեմքն է նա պահել, նա էլ պետք է կռահի։ Ունեք 10 վարկյան։ 10 վարկյան։ Օ, այդքան քիչ։ Այ մի ջայլաց Ռոբերտ Մարտիրոսյանը կխաղա ինձ հետ։ Ես այդքան քիչ ասի, որ տեսնեք ինձ։ Հա, Ռոբերտ։ Եկել եմ։ Եկեք շատ արդար մեթոդով, գիր թե հուշ շատ հին մեթոդով որոշենք, թե ով է առաջինը սկսում։ Պատրաստ եք։ Ես ունեմ Անդրեյ, գիրտեղուշ։ Ինչ գիրտեղուշ։ Խուշ, խուշ։ Խուշը, բայց ով է սկսում խուշով։ Խուշով սկսում ենք մենք։ Գիրով, գիրով մենք ենք սկսում։ Այո, շատ լավ։ Ես ունեմ 10 դրամ։ Մենք գիրով ենք սկսում։ Այո։ Այո։ Գիր։ Ահա, գիր։ Ստեղ էլ հաճ չէ՞, այսինքն ով սկսում է դա լավա թե վատ դրամը, սկսեք։ Չէ, մենք սկսում ենք, որ դուք հասկանաք ինչի մասն է խաղը։ Պատրաստ ես։ Ժամանակը ես միշտ պատրաստ եմ։ Մի րոպե։ Թող Արամը 10 վարկյան։ Սենք։ Գնացինք։ Հոլիվուդյան հայտի դերասանի վրա լեզուն անաց։ Անջելինա Ջոլիի մարդն է եղել։ Բրեդ Պիտ։ Հա, հա։ Հայտի դերասանը լեզուն անաց, դա դերասան, ասես որ լեզուն միշտ անաց։ Ես գնամ։ Էնշտայնը։ Դինչ։ Գլխին ծիտա չասեմ, չէ՞։ Դա արդեն բաց։ Չէ, Պետր Աունիկն է հայտնի։ Բակին հայտնի չի։ Գնացեք։ Հա։ Բանը ամենաուժեղ կատակերգական դերասանն է։ Ջիմ Քերի։ Okay։ Գնա։ Ուժեղ են, ուժեղ։ Ուժեղ։ Այս լավ։ Ինչա։ Շուտով։ Շուտով շենքա։ Մի, բաս։ Օ, ռուս երկիչ ում հայերը անընդհատ բշտում են, որովհետև նայել հայերին այդ ժամանակին բշտել։ Տիրկորով։ Այո։ Այո։ Ապրես, այո։ Սոս կոհերտնա։
չնայես էլ, հա։ Մե, աղջիկա, չէ՞։ Ես ու ռակետա է։ Գնաց։ Մասկա ֆիլմում Ջիմ Քերիի հետ որ խաղում էր այդ դերասանու անունը։ Չեմ հիշում։ Անգելի Չարլի, շիկահեր։ Չեմ հիշում, չեմ հիշում։ Ժամանակը լրացավ։ Ժամանակը լրացավ, այո։ Այո, ռոնզիաս։ Ես կլորը։ Մի վալ ջան, մի վալ ջան։ Գնաց։ Գնաց։ Եվ ուրեմն քո կոմպլեքսային շատ ես ասում։ Որ ինքը օրենքի տարին համաձայն։ Բծա։ Այդ լավ էլ իսկնաց։ Անգնաց։ Ինձ նայի, դիմացըտ նստաց է ինքը։ Ինձ դիմացըտ նստաց է ինքը։ Կարիկը։ Չէ, Ստոպ, ով այդ խոսում։ Ստոպ, ստոպ։ Վայքու էդ ես։ Ով անգլացի ամենահայտի կոմիկը։ Ով է։ Ես միշտ Մոնտի Պայթոն, հա? Շարժ Մոնտի Պայթոնից հետո։ Միստր Բին, հա? Ջո, ա! Անունը, անունը, անունը։ Միստր Բինով է հայտնի։ Անունը, չէ, Ռոնան Աթքինսոն։ Այո, ասա, Ռոնան Աթքինսոն։ Ջո, ոչ չէ, ես։ Ես ժամանակ էի բարել։ Ես 22 ժամ։ 22 ժամ 50 մետրով։ Չէ, ես չենք հաշվում։ Ասա, ասա, Ռոնան Աթքինսոն, ասա։ Ռոնան Աթքինսոն։ Ճիշտ է, Ռոնան, ասի, բայց Ռոնան։ Ոչ դուք սխալ ասացիք, գնացեք։ Ռոնը։ Ես այստեղ միանգամից եմ ասելու, բայց ամեն դեպքում։ Ինչո՞։ Հա։ Գնաց։ Բանն է։ Հա։ Դիտի։ Եվրա ասում էր, եվրա ասի դիմացեց նա ես մեր ես չէի։ Ահա գարիկը։ Ահա գարիկը։ Օ՜, դուրել է։ Լաթոն։ Էս նկարը։ Էս սովա։ Դա վինետկիս նկարն է։ Ես եմ վինետ։ Նաղաշնա լավաշով։ Ծառստանը։ Ես մասակ մա ջուրբեր կբերի արա այդ դեմքը բա։ Լասը։ Օկեյ։ Ո՞վ է գնում։ Զմես դու արիտո ինքը գնա։ Բրեդ Պիտի առաջվա կինը։ Եմ որ ասի հողում կիններ բրեդ, ճանը սեքսոտ են Թոմ Ռայդերի մեջի։ Անջելինա Ջոլի։ Իմերտա։ Եմ ուզում ես ավել շատ իրան գրկես կանում։ Ես նույն սկուզեմ այս սենց անենք։ Ես դումա այս փոքր գարիկը միշտ երազել այս անի։ Գիտնական լեզուն միշտ Ալբերտ Էնշտայն ապրեց։ Ես մտածեցի քիթ ասես։ Նիպա դրամա խառնվեց իրար։ Քո սիրած երգչուհին։ Իմ սիրած երգչուհին։ Ես չունեմ սիրած երգչուհի։ Լադա Դենսը։ Որ փոքր ժամանակ ասում էր ես ոչ աղջիկ եմ, ոչ էլ կին եմ։ Ժամանակը վերջացել է, բայց ոչ։ Ասել ու միամտել։ Բայց դա էլ էլ չէ։ Վերջացել է ժամանակը։ Որ եկեմ ասել ոչ, ահա։ Այդ դժվարում ենք, այդ դժվարում ենք։ Ոչ էլ դերքին եմ։ Հա, ոչ աչիկ եմ հասկացա։ I'm not a girl. Այո, այո։ Հա, բրիտի սպիրստ, հա։ Այո, այո։ Տեմպլտան օջանկե։ Ծորջան շրակալ եք որ եկավ մեզ ու։ Ես հաջողություն եմ ցանկանում։ Հաջողություն։ Եվ այս գինին մեր կողմից։ Լավ երեկոս ամպես եմ մեզ քիչ։ Ինչպես գիտեք, ես վարամը շատ ենք սիրում ավես բաներ անել, այդ է պատճառը, որ դուրս եկանք փողոց, մի փոքրիկ խաղ փորձեցինք խաղալ մեր համակարգացիների գլխին։ Տեսնենք, թե ինչ ստացվեց արդյունքը։ Այժմ մեր դերասանուին պատական անցորդներին խնդրի, որպեսզի իրեն նկարեն։ Բայց հետո ցույց կտա նախորդ մեզ այդ նկարված նույն դիրքով նկարը։ Տեսնենք, թե ինչ արձագանք դրանք կտան։ Գնելեք, որ խնդրեմ, մի հատ կնկարեք ինձ այստեղ։ Վայ, տեսեք, բայց ոնց որ աչքերս փակա, հա։ Օ, ո՜, տենց հնարավորություն կա։ Ես կարող եմ ռուբայ հավելու ասնա։ Ձենց բգինց նկարեցիք ու ցենց լավ չստացվեցի, կողոն ու ինչ նկարենք։ Չէ, շատ լավ է ստացել։ Օй, բայց տեսեք, աչքերս փակ եմ ստացել, եմ ինտեսակ։ Բայ։ Բարի քան։
Բայց նայեք, սենց ոնց որ աչկերս փակ է հաստացվել։ Չէ՞։ Փակ է, նայեք։ Դավայք դուրս։ Դավայք ինձ դրեք, լավ։ Տեսեք ինչ ոտ է ստացվել, աչկերս փակ է։ Սենց ոնց կլինի։ Այ իրոք փակ է աչկերս։ Այս էլ լավ դեմ դուրս շունակ է, մի հատ էլ էլ եթե կարելի է եղբայր։ Աչկերս փակ է, հա դուրս եկել։ Ես այդ ֆոտոն չէի նկարել։ Չէ, այդ է, բայց լավ, ամեն դեպքում լավն է, շնորհակալություն։ Ես այդ լավ ծված այդ ֆոտոն է։ Բայց տեսեք, բայց աչկերս փակ է ստացվել ստեղ։ Չէ։ Փակ աչկերը դուրս եկել։ Լավ է, բայց նայեք, ոնց որ աչկերս փակ է, հա ստեղ։ Բայց քոնը աչքերը աչքերը փակ է։ Սիրուն եք նկարել։ Ոչ նա ոնց որ աչկերս փակ լինի, հա ստեղ։ Նորմալ է։ Բծրունք չկա։ Դուք լավ եք նկարում, հա երևի։ Դեք ոնց որ աչկերս փակ է, հա ստացվել։ Հա։ Հակաբայց սիրուն է։ Չէ, ես լավ եմ դուրս եկի ամեն դեպքում։ Հակաբայց լավ է դուրս եկի, չէ, նորմալ մեկ է։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ շնորհակալություն։ Լավ։ Այո, այսպես հետաքրքիր բաներ են պատահում այժմ Երևանյան փողոցներում, իսկ մենք ունենք հրաշալի հյուր, ում ես ուզում եմ ներկայացնել։ Երկչուի, դերասանուի, ուղղակի մեր տաղանդավոր Ղարաբաղցի ընկեր Թամարա Պետրոսյան։ Ինձ ասում են Ղարաբաղի Ղարաբաղան Ղարաբաղի, ինձ ասում են Ղարաբաղի Ղարաբաղան Ղարաբաղի, ինձ ասում են երկաց բարի գոյի պատամ երկաց բարի, ինձ ասում են երկաց բարի Շատ սիրուն շոր է սարքես, ստեղից ես նայեմ եմ սենց։ Լավ ա, ինձ էլ եմ։ Կապույդ գույն այդ բանետ։ Սեր չեմ ամատվում։ Ներովություն։ Բա Թամարա ջան, ես ինչ ես անում կոնքիս հետ։ Բարի գալուստ մեր տաղավար։ Երբեք չեմ մտածել Թամարայի մտածած ցավ, ցաված, իրոք ցավ։ Ոչինչ, կոնքով պրծանք։ Վախ։ Կարող է ավելի բարդ լինի։ Լավս ես չտեսա։ Չտեսար։ Չկնայեմ հետո, բայց։ Բարի գալուստ մեր տաղավար։ Շնորհակալություն։ Շատ ուրախ ենք, որ եկար։ Ես էլ անչափ մեր։ Ոնց ես, մի քիչ պատմիր քեզանից։ Արա դու պատմի, դու ոնց ես։ Արա ես լավ չեմ, որ ցավ ու մակոնք։ Ինչ է ասում ես հասարակությանս։ Ինչ եղավ քոյը դենց նոր ասեմ, ասեմ, ուրեմն ուզում էի բարձանալ վերև, որպեսզի գնահատեի Թամարայի շորը։ Ու տենց բարձացա ու զգացի, որ պետքա երկար նայեմ ու տենց մի հատ էլ ոնց էր մի արա էլ։ Հիմա լավ է։ Հիմա լավ է, ամեն ինչ նորմալ է։ Հիմա ամեն ինչ լավ է, գնացի բժիշկի, ասացին նորմալ է, բան չկա։ Շատ լավ, ուրախ։ Դու ավելի Ես ավելի լավ եմ։ Ավելի։ Ես ճանաչ, ավելի հիշվող մուտք ինձ թվում է չէր կարող լինել, էլի։ Հետո Դրասան, դու դերասանուի երկչուի զբաղված անձնավորություն։ Ամբողջովին դուրս է համերգների մեջ։ Մի քիչ պատմի, ինչով ես հիմա զբաղվում։ Հիմա հանգստանում եմ, մի քիչ առաջել էի հանգստանում։ Այդպես հետո եմ հանգստանալ, չէ, իրական։ Շատ զբաղված էի հանգստանում, ասես։ Չէ, գնացել եք։ Հիմա ոնց որ Հունաստանում ես, մի քիչ առաջ Դուբայում, տեսա։ Մոտավորապես, չէ, հիմա Երևանում եմ։ Խաղում ենք ներկայացումներ, չնայած որ ամառ է, բայց մենք շարունակում ենք աշխատել։ Իսկ մինչ այդ այդպես գնացել էի այդպես շրջագայելու, հանգստացա հետեկը։ Բայց չես սևացել։ Չես սևացել։ Սևանալու հանգիս չէր։ Հա, տանջվելու հանգիս, տանջվելու հանգիս։ Չէ, մանգալու հանգիս էր ավելի, դրա համար դեռ շատ քայլում էի։ Երկար ժամանակով էր գնացել, հետաքրքիր երկրներ էր գնացել։ Եվրոպա, հա, լավ, հա, սիրուն քաղաքներ էի գնացել, Պրագա։ Վաո, Պրագա շատ սիրուն քաղաք։ Դրեզդեն։ Գիտենք, որ դու տիրապետում ես օտար լեզուների։ Հա, մի քիչ։ Ղարաբաղն էլ է մտնում, Ղարաբաղի լեզուներն է մտնում օտար։ Հիմա չեմ ասում մի քիչ, բայց մասնագիտությամբ օտար լեզուների մասնագետ չես։ Այո, ուղղակի ինչ եմ ասում, մի քիչ, որովհետև ցավոք շատ չեմ օգտագործում, իսկ լեզուն երբ որ չես օգտագործում, այդպես ինքը քարանում է, մի քիչ է քեզ է քարացնում։ Իսկ որ լեզուներ են, անգլերեն, ֆրանսերեն։ Ֆրանսերեն, անգլերեն։ Հայերեն։ Հայերեն, ռուսերեն։ Արամ ինչ ասում համաձայնվում ես, թե իրոք։ Արդեն ամիղ գա էլ ինչ ասենք, ասենք հա էլի։ Ընկավ։ Ես կո կոմպլեկցիան հիմա որ նայեմ։
Ես հասկացում եմ։ Չէ, ուրախ եմ։ Արամին հասկանում ինչ է։ Չէ, ես շատ եմ լսել քո մասին, որ դու շատակեր ես։ Քո ընկերները բոլորը ասում են մի ուրիշ տիպի է ուտում։ Հա, ասում են։ Հասկացում եմ հիմա, ո՞նց հատես։ Ես չեմ զգում։ Որ շատ։ Չես զգում, որ իրանցն էլ ես։ Դե, ես ոչ մի ուտող չի զգում, որ ինքը շատ է ուտում։ Բայց իրականում հա, ասում են, որ շատ եմ ուտում։ Այդպես ուտելուց, ուտելիքից շատ դժվար եմ հրաժարվում։ Սիրում եմ համեղ ուտեսներ, այտենց դժվար է կշտանում։ Ահա։ Մանավանդ գիշերները։ Չէ, կապ չունի օրվա որ ժամը, հա, այդպես սիրում եմ լավ նստել։ Դու գիշերը ուտող ես, այսինքն մարտի կամ գիշերը են կանում ժամը 2-3 կողմերը ձվածեղ են պատրաստում։ Չէ, գիշերը նախ ընտրում եմ քնել։ Ես մարդ եմ նորմալ։ Բայց այդպես սիրում եմ ուտել։ Բայց խնդրում եմ խորտում այն մարդկանց, ովքեր քաշի հետ խնդիր ունեն, մի քիչ ուտելուց միանգամից գիրանում են, կարող հատուկ բաներ ասում։ Իսկ դուք գիտեք ինչ էին ասում, որ ես շատ եմ ուտում, որովհետև ես դանդաղ եմ ուտում իրականում, ու թվում է թե շատ եմ ուտում։ Հասկանում եք, երկար ուտում եմ, ինչեվ բոլոր արդեն ավարտում են, իսկ ես դեռ շարունակում եմ ուտել ու ասում են, որ դանդաղ ուտելը այդպես չի գիրացնում, դրա համար ես էլ չեմ գիրանում, բայց իրականում ինչ մեղքս թաքցեմ, չէ շատ եմ ուտում։ Ես էլ էի հաստատ լսել էի, որովհետև չես կարող, օրինակ, կարող ես սպաս ունենալ, որը դանդաղ ուտես, ասենք, բայց եթե այդ դանդաղության ընթացքում 4-րդ արդեն բլյուդն է փոխվում, այո, մի անգամ դանդաղ չի դա շատ։ Գիտեք, մի հատ դեպք եղավ, քանի որ այտենց ընկերներս էլ գիտեն, որ ես շատ եմ ուտում, միշտ հա կատակում են այդ թեմայով։ Մի անգամ Վարդանի հետ Բադալյան Ղարաբաղից վերադառնում էինք ու բանով են գալիս, Վարդենիսով են գալիս, մի հատ գյուղ կար, եթե չեմ սխալվում, կոչվում էր Գետավան։ Այդ գյուղի միջով անցնելուց մի հատ տուն էր, Վարդանը նայեց այդ տանը, ասեց՝ գիտես, այս տունը անընդհատ իմ հիշողության մեջ, հա, որովհետև պատերազմի ժամանակ աչքիս դեմը ինչ ռումբ անկավ, հրդեհվեց տունը, ասում ու այտենց միջև հիմա հիշում եմ այդ վարվող տունը։ Ասում գիտես, մի հատ այտենց դեպք էլ ինձ հետ է եղել, էլի պատերազմի ժամանակ Ստեփանակերտում տանը նստած ուտում էի, հաց էի ուտում ու դիմացս պատուհանից տեսա, ոնց ռումբը անկավ, մի մեր շենքից մի շենք են կոմ, շենքը +6, ու ասեց Վարդանը պաուզատվեց, ասեց, բայց դու շարունակում էիր ուտել, չէ՞։ Չէ, սպասում, որ ես այս պատմության վերջում ծիծաղելու տեղ կգան, կկանգնեմ, բայց դա կգա։ Իրականում հարցը, բայց ես պատկերացնում քեզ, ասես, որ հացս ուտում ու բում։ Այդտեն, այդ ճիշտ ենք։ Ճիշտ ասած, հարցը, որ հնչեց, ուսկապես ես շարունակում էի ուտել։ Հարցը, որ հնչեց, ես լուրջ ասա, հա, դե ուտում ենք, որովհետև սովորական էր, բայց հետո հասկացա, որ ինքը տենց վերագրում էր դա այն փաստին, որ ես կապ չունի ռումբա պայթում, հրդեհվում, այն չա ուտելը մնում է ուտել։ Բայց ի՞նչ ուժեղ ժողովուրդ ենք, չէ՞, մենք ինչ պատմություններ ենք հիշում, սենց ուրախ շպիտով, բա։ Հա, տա աստված այդ պատմություններ էլ չհիշենք, բայց միշտ ուրախ ու շպիտով եկեք, այս բաժակով էլ խմենք, որ միշտ լավ լինի։ Եկեք, այս բաժակով խմենք ջուրը։ Դող լավ լինի, լավ երեկոներ։ Լավ երեկոներ, միշտ երազել եմ այս բաժակով խմել։ Այո, երբեք քո հաց ուտելու ընթացքում ոչ մի շենք չփլուզվի։ Ամեն։ Որ Հարամ ջան են ուտել էդ, էլի։ Այո։ Հա։ Տամարա ջան, առասարակ գիտենք, որ չես սիրում խոսել անձնական թեմայից։ Հա։ Բայց անկեր ունես թե չէ։ Ինչի՞ էս հարցեր տալիս։ Չի սիրում, իրոք չի սիրում անձնական թեմաներ խոսել։ Գիտեք ինչի՞ որ չեմ սիրում։ Թե չունես, ասա չունեմ։ Ո՞նց ասել չունեմ։ Բայց եթե ունես, ասա։ Ասա ունե։ Ասա։ Ունեմ թե չունեմ։ Չէ, լավ, այդ տղեն անկեր ունի։ Այդ տղեն։ Այդ տղաները ունեն, հա։ Այդ տղաները ունեն։ Լսեք, իրականում ես ինչի՞ չեմ սիրում խոսել, ոչ թե տենց չեմ սիրում խոսել, իսկականից չեմ սիրում խոսել, որովհետև նույնիսկ իմ ընկերների շրջապատում շատ քիչ մարդ է, որ տենց հարցեր են տալ։ Հա, դրա համար հիմա տենց բոլորի մոտ կաշկանդվում եմ, ասեմ։ Իսկ գոնե այդ տղեն տեղյակ է, քո ընկերը տեղյակ է, որ քո ընկերն է։ Այսօր կասեմ։ Արդեն էլ չեմ կարա թաքցնել։ Պատասխանում Արցախի ձայներից է, շատ եմ սիրում ձեր պրոյեկտը, որովհետև շատ շատ որակով շատ լավն եք։ Մի քիչ պատմեր այդ պրոյեկտից, կա հիմա։ Այո, իհարկե։ Շարունակում ենք գործունեությունը։ Հա, հիմա շարունակում ենք գործունեությունը, շուտով արդեն այնպես նախապատրաստական աշխատանքներ են կատարվում տեսահոլովակ ների, ինչպես նաև, չգիտեմ, եթե տեղյակ եք, հետևում եք կամ չէ, վերջերս սկսել ենք փոքրիկ հոլովակներ նկարել, երկերի, հայտնի երկերի բարբարի տարբերակը, ամենահիթային երկերի միջազգային, բարբարով ենք երգում ու փոքրիկ հոլովակ ենք նկարում ու
դրում ենք։ Այսօր եկեք այդպես մի բան անենք, էլի եթե կարելի է այստեղ։ Հա, հա, կարող ենք անել այսօր։ Բայց ուղղակի դա տեքստը նախորդ գրվում ա բան, այդպես շատ բայց։ Կմտածենք, կմտածենք, մի բան կանենք։ Մենք դաթար կվերցնենք, կմտածենք։ Այսօր մեր Ռոբերտի ծնունդն ա անդվորում։ Հա, հա, այսօր մեր Ռոբերտի ծնունդն ա։ Հա։ Արի պաչ։ Մեր Ռոբերտի ծնունդն ա։ Հա, մեր Ռոբերտի ծնունդն ա։ Արի։ Դուրս է ասում։ Հա, հա, հա։ Չէ, հիմա եմ ուզում։ Ռոբերտը մերն ա։ Ռոբերտը մերն ա, ու այսօր իրա ծնունդն ա, ծնունդն էլ ա մերը։ Եկեք շնորհավորենք։ Շնորհավոր։ Վերջում իրան ծննդյան երգ կնվիրեն, ցենց։ Ռոբերտը եւս 1 տարին ա մեծացավ։ Ամեն տարի չենք հավատում, որ եւս 1 տարին ա կմեծանա, բայց նա շարունակում է զարմացնել։ Happy birthday, dear Robert. Happy birthday to you. Այ վերջում իսում է Ղարաբաղի բարբարով, մենք Բրավո. Ոնց որ երեք լիներ դեռ, որ չեր մեծացած։ Չեր մեծացել, հիմա մեծացավ։ Ինչ տղա է դարձել, թագավոր է։ Իմիջալոց շատ հավես բան ենք ուզում հիմա քեզ հետ անցկացնենք, որտեղ Ռոբերտի հետ խոսացինք, նրա մասնակցությունը ցանկելի կլինի այդ հավես բանի մեջ։ Հավես բանը կոչվում է Գուշակիր այս տղու մեղեդին։ Գուշակիր այս տղու մեղեդին։ Դե ի՞նչ մենք սկսում ենք մեր հավես բանը, որը կոչվում է Գուշակիր այս տղու մեղեդին։ Ինչ է կատարվելու այստեղ։ Ռոբերտը իր ուժերի ներածին չափով կատարելու է շատ հայտնի հիթեր, առանց բարերը օգտագործելու։ Դուք էլ պետք է փորձեք գրել, թե որ հիթն է դա։ Սեղմում եք կոճակը, եթե գիտեք, ով առաջինը սեղմեց, նա էլ պատասխանում է։ Թող որ երկնային ուժերը մեզ փրկեն եւ մեր ականջները լսեն այդ զայները, ճիշտ։ Արամի հետ եմ խաղում։ Այո, հաճելի։ Այնքա արամն այո։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Պատրաստ եք։ Գնաց պատրաստ։ Number 1. Ինն ու բարի։ Ինքս այնպես ես վերևից եմ մտել ուշադիր։ Օհ։ Ուշադիր չես գուշ։ La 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 li la li la. La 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 li la li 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 li. Սկսվեց էլի։ Հիատը։ Էլի քանի շաբաթան դուք սկսվեց։ Ուրիշ տեղից երկի։ Ինձ համար էս երկը ուրիշ տեղ չունի։ Տեսա ու վերջ։ Նա տելա։ Նա նա նի նա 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 Oh. Na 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 ni na ni na na. Դես որ եկնա երկում։ Չէ, բայց ո՞վ է երկում։ Ո՞վ է երկում։ Աղջիկա թե տղա։ Չէ, մի հարցեք իրան ոչ։ Խումբա։ Խումբա։ Այո, ես կսեմ հասկանալ իրան։ Խումբա։ Սխպեց սխմի։ Հա։ Ես ցենս չեմ ընդունում Պոլտոստան։ Նո, я теряю кони. И улетаю мне. Արամ, բայց մի բան ասեմ, վտանգավոր է, է, վտանգավոր է։ Արուսյան համար։ Լավ, հատվանում է, դու ինչ սկսեց հենց երկեր։ Արամ, երկեր ես եմ գրում։ Հա, իրական։ Հա, երեմ, հա։ Գնաց, հաջորդ երկրը։ Ես իմ գրած երկերիցա։ Էտո։ Տա-տա-տա, տի-տա-տա, տի-տա-տա-տա, նա-նա-նա-նի-նա-նա։ Nanina, nanina, nina, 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 I'm thinking positive. I'm thinking positive. I'm thinking positive. Nay, nay, ni nay nay, ni nay ni nay, ni nay nay. Nay, nay, ni nay nay, ni nay ni nay, ni nay nay. Գնաց ասա թե երկը։
Բասնի։ Ագուցին։ Չէ։ Դու բա հոփ էլա, գիտես դից հեշտա չէ։ Չոփ էլա սենցա։ Լայ, լայ, լալալի, հետո հոփ էլա։ Շատ հոփ էլա։ Լայ, լայ, լայ։ Ուսի մոզ դեմ հատը հիշնա եմ, էլի։ Կա ուրիշ բան։ Ուրիշ բան։ Ուրիշ բան, 100% սենցա։ Չէ, հաստատ է դա երկում։ Նայ, ասում։ Լայ։ Հենց տենց, այդ։ Նինո, նինո, դա շատ բարդ է, ես հանձնվում եմ։ Նա, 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 Ենի նա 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 Էխ ռաս, իշո ռաս, իշո մնոգը մնոգը ռաս, Էխ ռաս Բալ նման չէ։ Շատ նման է։ Արամը երկար աշպվրով է։ Վիսոցկի հայացք զգացի։ Արամը ճաղճախ խմա, բայց Ուշադրություն։ Երկար վեստից հեռու շատ։ Մարամատ քո։ Այսի մի անգամից քեզ համարա։ Na na ni na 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 ni na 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 ni na ni na ni na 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 Դու արդեն կամաց-կամաց մտնում ես Ռոբերտի երաշտական աշխարհ կխաղանք էլի որ ես միապես էի ասում ուշադրություն Բախեցնում ես գարի Ա էս էլ լավ երկա լավ երկա Na na ni na ni na ni na na ni na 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 Եկեք փարենք, եկեք։ Չէ, չէ, չեմ յատել, յատել, ես եկնցեմ։ Նա նա նի նա նի նա նի նա նա նի նա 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 Մոսա առանջրովքան երկի ոչ դեր։ Ես նման չեմ անում, դու գիտես։ Ահա, ես գիտեմ նման ես անում։ Գարի մի հատ դուարա, էլի դնում բանը։ Հա դուարա, իր ձևով։ Կան կան կանալան, կանան կանանա կան կան կանան։ Ահա, ես մի անգամից հասկացանք, որ երկնա։ Ուրջ հասկացա։ Little conversation, the little more action please. Ուշադրություն։ Օհ, ընդակրքիրա։ Շատ։ Նոտաները չկա, հա, գրած, ափսոս։ Լաբիմոլից։ Լաբիմոլից կմտնեմ, հեսա։ Ստեղից մտի։ La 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 Չգիտե բոնկե La la na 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 Դա մի քիչ սկզբից գամ էլի Հա էլի եթե գալի հա Don't don't Ներկան Ներկան Don't the John the John but John the John the John the John the John John No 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 Ռեպա սկիզբը Հա այ այ արդեն մոտ ենք Հա 10 Հայկական ռեպա Ես ոնց որ հասկացա արդեն ինչի մասին John the John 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 Հայկական երկար Նարեկնա երկում ու մի հատ աղջիկ Սևանում 4 ու ասում է շատ շոկա շոկա մամա շոկա Երկում եք այո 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 շոկա շոկա մամա Շատ լավ, հաղթեց Արամը, բայց մեկը գեղեցիկ ես դու։ Շնորհակալություն շատ-շատ Թոմա ջան, որ այսօր եկար մեզ հյուր, այդ ծաղիկները քեզ շնորհակալություն։ Մեր գեղեցիկ հյուրն ես դու այսօր։ Այո։ Շատ անչափ շնորհակալ եմ, դեզ մերսի պաչիկանեմ, այն շատ-շատ քեզ էլ հաճախ։ Իսկ խոստացված նվերը, նվերը ո՞նա, որ խոստացել ենք որ Բարբարով պետք է գեղեցիկ երգեր կարող են։ Իհարկե, իհարկե, Բարբարով էլ կերգի, մի խնդրեմ կարող եմ ունենալ։ Կարելի այն բաժակից մի հատ վերցնել։ Չէ, չէ, դա չի կարելի, ես հիմա ուրիշ բան եմ ասում։ Երկը կարելի է աչիկ։ Տամ տամ կտանես աչիկով մենք ես կտանք։ Փաթաթ եմ ջեմը կդնեմ մեջը, փաթաթ։ Ես ասեմ որ երբեն երկելու։ Ոն երկել։ Բայց այսօր իմ ծնունդն է մեծացել եմ ես արդեն։ Ղարաբաղի բարբարո։ Բարբարո, շատ լավ։ Yes. Գիտում ո՞մ թախել։
ժտնալաց լինում, վեր ուրյան հիշում չում, իսկ ու ճիր լբաստրակը վեշ մի պեմ ասում չի։ Բայց այսօր ծնված օրը մտածալում ես արդեն, Սամացացալում ես արդեն, իսկ օթերտել է բաստրակը, թողներին, թողներին, վերս է սոր ծնվածոր, սամացացալում ես արդեն, վերս է սոր ծնվածոր, սամացացալում ես արդեն, իսկ օթերտել է բաստրակը, թողներին, թողներին, վերս է սոր ծնվածոր, սամացացալում ես արդեն, մծացալում ես արդեն, մծացալում ես արդեն,